Ցաղկաձորի օլիմպիական մարզաբազայում հիմնանորոգումից հետո վերաբացվել է ծանրամարտի և բրնցքամարտի մարզադահլիճը, որն այսուհետ կոչվելու է ծանրամարտի օլիմպիական չեմպիոն Օքսեն Միրզոյանի անունով։ Վերանորոգման աշխատանքները կատարվել են սփյուռքահայ բարերար Ալբերտ Բոյաջյանի հովանավորությամբ։ Միջազգային չափորոշիչներին համապատասխանող այս մարզադահլիճի բացման պատիվը վերապահված էր Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանին և Ալբերտ Բոյաջյանին։ Դալիճը համապատասխանում է միջազգային ստանդարտներին, իր գեղեցկությամբ, իր ամեն ինչով դարձնում մեկ անգամ եւս ոգևորում է մեզ եւ բոլորին, որ ասենք թե ավելի շատ մասնակցություն լինի, որ մենք կարողանանք սպորտի զարգացումը մասսայական լինի, օլիմպիական գաղափարների տարածումը լինի, ոչ թե միայն մենք, այլ ամբողջ աշխարհն է տեսնում Հայաստանի սպորտի զարգացումը ճյուղ առ ճյուղ, ոլորտ առ ոլորտ, որ այն ոլորտներից, որ մենք թանապես մեդալ չենք ունեցել, արդեն այդ ոգևորվածությունը տարածում է եւ իհարկե արդյունքները նկատելի են։ Օլիմպիական չեմպիոն Օքսեն Միրզոյանը չկարողացավ անտարբեր անցնել ծանրաձողի կողքով։ Նրա հավաստմամբ նման մարզադահլիճում ակամայից ուզում էր մարզվել։ Օքսեն Միրզոյանը ոչ թե միայն օլիմպիական չեմպիոն է, այլ նա շատ լավ մարդ է, լավ մարզիչ է, որ այսօր ունի լավ աշակերտներ, որոնք շուտով իր ռեկորդները կանցնեն և իրենից ավելի շատ մեդալներ կբերեն, այդ նախանշանը մենք տեսել ենք։ Շատ զգացված եմ, որ պարոն Բոյաջյանը որոշել է, որ այս ծանրամարտի դալիճը վերանվանվել է օլիմպիական խաղերի չեմպիոն Օքսեն Միրզոյանի համար։ Շատ շնորհակալ եմ և հպարտություն եմ ապրում։ Այս դալիճը շատ գեղեցիկ է, ամենալավ ծանրաձողերը այստեղ կան, որևէ մի ծանրորդ չի ամաչի այս դալիճում մարզվելու, և այս դալիճը մտնող է ևս մեկ անգամ կուզենա, որ մտնի։ Ցաղկաձորի օլիմպիական մարզաբազայում վերանորոգման աշխատանքները շարունակական են լինելու։ Հաջորդ տարի շահագործման է հանձնվելու ատլետիկայի մարզադահլիճը։ Կարո Պողոսյան, Հովհանես Քյուրքչյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։